Wer bar and dege, yes, yet man nech. Vesin Galueka, Nerwutun country, Saxian. Yes, Bashtumem, Der Grigori. Ankam Ashot Navasakian, Ayo. Ashot Navasakian, Hanra Betagani, Himnadirne, Hishadaga, Avant Gertzin. Gertzin. Ashot Navasakian, Rostovni, Zavariani, Hanchakyaneri, Ramgar, Mer Volchaski, Yegele Merazgi Miastutyan Dona, Patrasne Gaidonin. Toglini Zerarachina. Մեր միասնականը, ասենք այս դողերը միասին, բոլոր նրանց համար, մեր բաբերի, ովքեր չտեսան Հայաստանի Հանրապետություն, արդասվեցին, զոհվեցին, չտեսան, և մեր երեխաների և թորների համար, ովքեր պիտի տեսնեն ազատ, արդար, անգաղ, երջանիկ, ամբողջական Հայաստանը, կներեք, որ ես եմ ասելու. Ես մի դողն ասեմ, դուք միացեք ինձ, եթե ծանգատան։ Այստեղ չգա աստվազամոր ավետարան, այստեղ չգա գեղձիք, այստեղ չգա սուտ, այստեղ չգա 30 արձատ, այստեղ չգա գեղձ կարոզներ խորանից, ոչ էլ գեղձ ելույթներ նախակայականից. Գահայ ժողովուրդը, աստվածաշունչը մեր սրդում, բայց ոչ երբեք գեղձիքով, և ոչ երբեք ցուցադրականությամբ, և ոչ երբեք աստծով ծաղրելով, հանուն հավատքի և հանրապետության, ես Հայաստանի Հանրապետության քաղաքացիս։ Այսօր ուզարում եմ իմ կապերը ներկա անօրինական իշխանության հետ։ Հայտարարում եմ, որ չեմ ճանաչում գեղց ղեկավարներին։ Չեմ հնազանդվելու սուտ օրենքներին, չեմ ենթարկվելու անիրավ հրամաններին, ես լիազորված եմ իրավունքով, պաշտպանված եմ սահմանադրությամբ, և ես չեմ վախենում, և ես չեմ վաճառվում, և ես չեմ նահանջում, մենք Հայաստանի 4-րդ Հանրապետության քաղաքացիներս, երդվում ենք մեր բաբերի երազանքով, մեր երեխաների ապակայով, մեր պետության սահմանադրությամբ, որ մենք պայքարելու ենք, պայքարելու ենք ամենուր, պայքարելու ենք սիրով, պայքարելու ենք հավատքով, և չենք հոգնելու, չենք հիաստապվելու, ույս ենք դալու իրար, ուժ ենք տալու իրար, և մենք հաղթելու ենք, Հայաստանի
Հայաստանի հպարտ քաղաքացիներս։ Սուրբ Արարատի շուքի ներքո։ Արարատի շուքի ներքո։ Կառուցելու ենք մեր իսկական հայրենիքը։ Որտեղից չեմ փախչում մեր եղբայրներն ու քույրերը։ Այդ որտեղ վերադառնում են բոլոր հայերը եւ բոլոր հայաստանցիները։ Որտեղ կա իրավունք։ Որտեղ կա աշխատանք։ Որտեղ կա ապակա։ Կանգնված նախագահ։ Արդար իշխանություն։ Երջանիկ ժողովուրդ։ Այդ օրը հերու չէ։ Այդ օրը այսօր է։ Երկի բարի անսամբլը կա, բանի համույթը կա, սա մեր տոնախմբությունն է, մեր ազգային միասնությունն է, չվախենանք երկելուց, բանելուց, որտև հաղթանակը այսօր է և մեր ժողովրդին է։